Այս մեկն էլ երկար ա, Ժող ջան, բանը, այսօր էլ բանից են զանգել, սոցհարցում ենք անում, թե ինչպես եք վերաբերվում ոստիկանությանը եւ այլն, ձայնագրվում ա, կտևի 6 րոպե, 7 րոպե։ Է, հա, ցավներդ է տանում։ Ու հարցում էր, թե բանը, եթե ընտրությունները լինեն այս ամսի, այս կիրակի 7-ին կամ չգիտեմ, այս կիրակի օրը, բայց ընտրությունները 600 այս ժամանակ չեն։ Մետր լուսացույցից թեքվեք ձախ։ Խոսքով պատասխանել եմ այնպես, ինչպես որ ձայնագրվել է։ Կարծում եմ, թող օրը գա, կտեսնենք, չգիտեմ, օրը գա, կտեսնենք։ Դեռևս չեմ կարող հստակ պատասխան տալ, որ ում կընտրենք, հələ որ ոչ մեկի չեմ ընտրել, ես կան, ես իմ ապրած ընդհանուր տարիների ընթացքում, չգիտեմ ով է իմ տեղը ընտրել, ոչ մի ընտրության չեմ, եւ հարց գնաց, թե Ռուսաստան ինչպես եք վերաբերվում, որ Ռուսաստանը, թող Ռուսաստանը որոշի, ես չեմ կարող Ռուսաստանի տեղը որոշեմ, թե Ռուսաստանը ինչ պետք է անի, միանա Հայաստանին, ու եւ այլն, էլի, այդ ձև, այդպիսի մի հարց հնչեցվեց, ու էլ ինչ կար այնտեղ հարցերի մեջ։ Հա, ում եք ու հավակնություն տալիս, բոլորին էլ տալիս եմ, բոլորն էլ ինձ հոգեհարազատ մարդիկ են, բոլորն էլ ինձ շատ գրագետ կրթված մարդիկ են, ու կարծում եմ, չգիտեմ, ամեն մեկն էլ թող իր գործով զբաղվի, ամեն մեկ ով ինչ սիրում է, ու եւ այլն, էլի։ Ես իմ կողմից ասեմ, որ իմ համար առաջնահերթությունը, որ առողջապահությունը լինի բարձր մակարդակի վրա Հայաստանում, թե Հայաստանում, թե ողջ աշխարհում։ Իմ համար կոնկրետ ես իմ բանով եմ ասում։ Մնացածը արդեն, մնացածը թող մնացած մասնագետներն ու բաները, մարդիկ զբաղվեն մնացած հարցերով։ Այսքանը։ Թեքվեք ձախ։ Այս նավիգատորն էլ ձախ, աջ, թեքվանք աջ։ Շեղվեցինք ճանապարհից, ոնց որ ասում են, ներողություն ենք խնդրում, այսքանը կհանդիպենք։ Ու լուրջ եմ ասում, բոլորիս առողջություն, առողջ եմ, ես էլ եմ հիվանդ հեսա քանի օր է, այս արդեն շատ լուրջ։